առաջարկվում է միավորել քննությունների հայտագրման գործընթացը բուհեր դիմելու դիմում հայտերի լրացնելու գործընթացի հետ ունենալով մեկ միասնական պրոցես։ Այսպիսով, սույն թվականի մայիսի 25-ից հնարավորություն կտրվի հայտագրվելու մինչև սույն թվականի հունիսի 15-ը։ Դիմորդները միաժամանակ կընտրեն թե քննական առարկան, թե բուհն ու մասնագիտությունը։ Բոլոր մինչև մարտի 15 մի քանի քննության համար հայտագրված դիմորդներին կվերադարձվեն քննությունների համար վճարված գումարները փոխանցման միջոցով։ Այսինքն դուք հասկացաք, որ մենք մի քննություն ենք ճիշտ հանձնելու, մենք հիմա առաջարկները ստացել ենք բուհերից, բայց դրանք քննարկելու ենք, դրանք վերջնական չեն, և մինչև ամսի 30-ը կասենք, թե որ մասնագիտությունից որն է լինելու այդ միակ և հիմնական քննության առարկան։ Մենք ինչու սա արեցինք, որովհետև ցանկացանք, որ ոչ միայն ատեստատներով ընդունելությունը լինի, այլ անպայման փորձենք գիտելիքը ստուգել, և դրա համար անելու ենք անվտանգության բոլոր պայմաններում մեկ քննություն։ Տեղաշարժի խնդիրներն էլ ենք լուծել, այսինքն քննական կենտրոնները լինելու են ամբողջ հանրապետությունով մեկ, և ամբողջ հանրապետությունով մեկ մենք ուրեմն կիրականացնենք այդ քննությունները ոչ ուրեմն զանգվածային կերպով, այսինքն սահմանափակ դիմորդներ կլինեն մեկ տարածքում դիմակներով, ուրեմն ախտահանման միջոցներով և այլն, և ուրեմն ըստ հայտագրումների արդեն մենք կազմակերպենք, ասեմ, որ դուք քննությունները հանձնելու եք հուլիսի սկզբին առաջի 10-օրյակի ընթացքում, և մենք նաև այս հետաձգումը ինչ-որ չափով արել ենք, որպեսզի այն խնդիրները, որոնք եղել են արտակարգ դրության ժամանակ, դուք կարողանաք վերականգնել կամ ամրացնել են գիտելիքը, որը ունեք, և գաք քննության։ Մենք ուրեմն պատրաստվում ենք, ուրեմն այդ մի քննությունն եք տալու, և մի քննություն ենք մենք ձեզանից պահանջելու։ մնացած ուրեմն պարագաներում արդեն, երբ որ քննությունը դուք հանձնեք և լինեն հավասար պայմաններ, մենք ձեր ընդ որում քննությունը լինելու է սա շատ ուշադիր, պարտադիր այն առարկանից, որ դուք պետք է տայեք, դիցուք ինչ-որ որևէ տեղ եք դիմելու, որտեղ կար հայերեն, անգլերեն և մաթեմատիկա, մենք ընտրելու ենք այս երեք առարկաներից մեկը։